Ողջույն հարգերիներ, ուզում եմ ձեզ տեղյակ պահել շատ կարճ ծանոթմամբ, որ վաղը սեպտեմբերի 1-ից Լոս Անջելես քաղաքի բնակիչները կարող են դիմել արդեն երկրորդ փուլին բնակվարձերի աջակցության։ Լոս Անջելես քաղաքի մասին է խոսքը։ Սեպտեմբերի 1-ից Լոս Անջելես քաղաքում բնակվողները Housing is key Սա է ուեբկայքը, որի միջոցով կարող եք դիմել, կարող են դիմել բնակվարձերի աջակցության ծրագրին։ Ուզում եմ հիշեցնել, որ Լոս Անջելես քաղաքը ունի 3 տասնյակից ավելի թաղամասեր, եւ դրանք ունեն իդեպ հայաշատ, հայակենտրոն նաեւ թաղամասեր՝ Del Rey, Sunland, Tahanga, Echo Park, Griffith Park, Hollywood, Los Feliz, Silver Lake, Eagle Rock, Arleta, Canoga Park, Encino, Granada Hills, Mission Hills, North Hills, North Hollywood, Northridge, Sherman Oaks, Studio City, Sun Valley, Silmar, Tarzana, Van Nuys, Valley Glen, Valley Village, Woodland Hills եւ այլն։ Բոլոր թաղամասերը, որոնք որ Լոս Անջելես քաղաքի մեջ են մտնում, ես կգցեմ այս տեսանյութին, կգցեմ նաեւ 1-2 ժամից այն Housing is Key web-կայքը, որի միջոցով կարող եք դիմել, հեռախոսահամարը, որի միջոցով կարող եք զանգահարել։ Ուղղակի հիշեցնեմ, եթե տուժել եք համաճարակից, կորցրել եք եկամուտը եւ չեք կարողացել վճարել բնակվարձերի աջակցությունը, սա հիանալի հնարավորություն է։ Glendale քաղաքի բնակիչներին սա դեռ չի վերաբերում, սա Լոս Անջելես քաղաքի վաղվանից սեպտեմբերի 1-ից սկսած ցանկալի դերենի, որպեսզի դիմեք որքան հնարավոր է շուտ։ Եվ այլ նորություններ եւս կան ուսանողական վարկերի հետ կապված, դրա մասին կխոսեմ մի քանի օրից, երբ որ հստակ ինֆորմացիա լինի։ Այս պահին ուղղակի ուզում եմ հորդորել իմ հետևորդներին եւ ասել, որ մենք պարբերաբար կապի մեջ ենք լինելու, շատ շուտով ես կհայտնեմ ինչ տարբերակով, բայց եթե ցանկանում եք ինձ հետևել այսուհետ բոլոր լայվ ծանոթությունները եւ բոլոր կապը իմ հետևորդների հետ, կապի միջոցներն ապահովելու եմ իմ պաշտոնական էջի միջոցով News with Vartiter Rose Gregorian կամ YouTube-ում Vartiter Gregorian News, այնպես որ պիտի խնդրեմ բաժանորդագրվեք, follow կամ subscribe, որպեսզի հնարավորություն ունենաք հետևել ինձ եւ տեղեկանալ այն տեղական ծրագրերին, որոնք այսօր կարծում եմ բոլորի համար առաջնային անհրաժեշտության հարց են։ Այսքանն այս պահին, լավ եղեք, առողջ եղեք, բոլորին հաջող շաբաթվա ընթացք, կհանդիպենք։